Այն ինչ երկու օր է լսում ու կարդում են Գորիսի փոխքաղաքապետին խոշտանգելու մասին, հիմա ֆիքսում է հայլուրի տեսախցիկը։ Մենուա Հովսեփյանը քնչական կոմիտեից դուրս է գալիս դեմքին, ձեռքերին, վերքերով, իրավապահների ձեռագիրն է։ Դուք ձեռնաշխտաներով էիք այդ ամբողջը։ Այո, ձեռնաշխտաներով էի, միանշանակ, այդ պրոցեսի ընթացքում հրամաններ էր հնչում, որ սեղմեք ձեռնաշխտաները, պոլերով քաշտվեք, ես արեք, են արեք, ու այդ ամբողջը կատարվել է, թե՞ նկարահանել էր այդ ամբողջը։ Ու այդ ամենը Հովսեփյանի պնդմամբ կատարվել է այն դեպքում, երբ ինքը ինքնակամ նստել է ոստիկանության մեքենան, որ Փաշինյանի դեմ սյունյաց ցույցերի հաջորդ առավոտյան ուղևորվել էր իրենց տուն։ Մեքենայի մեջ է իմացել, որ իրեն Երևան են բերում։ Նորից իջեցին և տեղավորեցին մեքենայում։ Երբ ես հարցի ինձուր եք տանում, ասացին վարչությունում, Երևանի վարչությունում գործ կա։ Նա այնուհետև գնացինք, բնականաբար Երևանի վարչություն, այնտեղ բավականաչափ լավ օպերատորներով բանով պատրաստված էին իրենք շոու նկարելու և իրենց հայրիկին ցուցադրելու համար։ Այդ շոուն հիմնականում ղեկավարում էին երկու պղծված։ Դե նկարեցին այդ շոուն։ Ինչ շոու էր, պարոն Հովսեփյան։ Դե իբրև պապային ցույց էին տալիս, որ տեսեք մենք պատժում ենք, էլի։ Մասկի, շոու, թատրոն, այլ բառեր չի գտնում Հովսեփյանը Երևանի վարչությունում կատարվածը նկարագրելու համար։ Նույն մասկի շոուի մաս է նաև խուլիգանության կասկածանքը, որով Հովսեփյանին մեղադրանք են առաջադրել։ Այդ նույն կասկածանքով Հովսեփյանի ձերբակալությունը դատարան այսօր առավոտյան ոչ իրավաչափ է համարել։ Այդ հոդվածով ամենախիստ պատիժը մեկամսյա կալանավորումն ու տուգանքը կարող են լինել, Հովսեփյանի դեպքում միայն տուգանքը, քանի որ անչափահաս երեխաներ ունի։ Ներկայացրեց իր 4 երեխաների ծննդյան վկայականները, որոնցից 2-8 տարին վերացած չէ, և իսկ կալանք պատիժը ընդհանրապես միջև 8 տարեկան երեխա ունեցողի նկատմամբ չի կիրառվում, այսինքն տեսեք ինչ է ստացվում, ձերբակալման պայմանը չպահելով, Մենու Հովսեփյանի նկատմամբ, ամենայն դեպս առաջիկա 8 տարվա նկատմամբ դրությամբ այդ հոդվածով պաշտատեսակ կալանք չի կարող կիրառվել, անձին ձերբակալ են։ Շատ էին շտապել, երևի անհրաժեշտ էր եղել այդ պահին։ Քնչական կոմիտեից դուրս է գալիս նաև աշխարհապետ անունով հայտնի Սյունեցին, այն նույն մարդը, որ հրապարակված տեսանյութերում իրավապահներից բժշկական օգնություն էր խնդրում, իսկ նրանք չէին շտապում օգնել, բայց չէին էլ խուսափում թոքաբորբով հիվանդ մարդու ձեռքերը ծալել, պարկեցնել գետնին։ Հա, թատրոնը, կոնկրետի թատրոնը շինքին հետևի մուտքով ավտոյից երկիրեցին կինոն, քինաշ ջիմիները թափեցին կալխից, ցենց վզասկրեցնի լավ երկեսան տարան։ Այդ ասեմ, ով թոքերը շնչառությունս կչոքեմ, չոքելով եմ կամինակ հանգիստ ուղացեմ, չեմ կարում, ես բուժող մարդ եմ, ես տակությունս տեմպերատուրաս եկած ասած քելլա չարխի մեռնում եմ։ Աշխարհապետը պնդում է Փաշինյանի դեմ ցույցերի ժամանակ ինքը հիվանդ պարկած է եղել արդեն 6 օր։ Ալիևյան GPS-ով տունը կորցրած 3 պատերազմով անցած մարդուն հայրական տնից ձեռքերը ծալած դուրս են հանել մոր, կնոջ, երեխաների աչքի առաջ։ Զարավոր շուտեկան լինի մորս, իմ երեխուս կոկան, իմ կնոջս կոկան, երկլանից բերմայի ընթարկան ապորինի ձևապերան։ Վերջումը գնեմ ասում եմ, մյատ պատգամավոր պճած ազնել ետատերում ասում պիտի ստորացնելով բերեն։ Ստորացրել են այն պատճառով, թե Փաշինյանի ծառայողական մեքենայի վրա ձվեր են ետել։ Բայց ձուն ինչ է, որ նետի նռնակը ձերքի մեջ զգացած Սյունեցի աշխարհապետը։ Կապում են Վրչոյի ավտոշարասյան հետ, ինչ-որ ձու եմ նետել պենրայից, ձուն էտ ուղտղա չեմ, ես գրանատ էտ ուղտղա եմ նախարաչին, իմ մարտավարությունը էտ ա։ Սյունեցիների մարտավարությունը ձերքեր ծալելուց սեց ու ջարդից չի փոխվում, իրենց մաշկի վրա են զգում, Սյունիքը անվտանգ չէ, վերջին անգամ շատ ուղիղ դա զգացել էին վարչապետի այցից 10-15 րոպե առաջ։ Հենց իր գալուց ընդամենը 10-15 րոպե առաջ ես ականատես եմ եղել, որ թուրքը ոնց ա զինվորներ տեղափոխում իրանց սմենափոխի զինվորներին, և որոնք կոնկրետ, այսպես ասած, փոխադարձ վիրավորանքները հնչեցրեցինք մենք իրենք մեզ, սենց իրենցից իհարկե այդ սկսվեց այդ ամեն ինչը, և այս ամբողջ ֆոնի վրա հետո դիմավորել այն մարդուն, ով որ հասցրել ա մեզ այս վիճակին, բնականաբար այդքան էլ հեշտ չի Սյունեցու համար։ Երկրից չհեռանալու ստորագրությամբ ազատ արձակված Մենուա Հովսեփյանը ուզում է հասկանալ, ինչպես պետք է տուն գնա, տեղ-տեղ Ադրբեջան դարձած ճանապարով ու չհայտնվի այդ երկրի տարածքում։ Հարգելի
իշխանիկներ։ Հիմա Գորիսից, երբ որ ես իջնում եմ Որոտան, Ադրբեջանի Հանրապետություն է մուտք գործում, ձեզ պետք է տեղյակ պահեմ, թե ոչ։ Ես ուզում եմ այդ հարցի պատասխանը իրենք ինձ տան։ Մինչ իշխանությունները այդ հարցին կպատասխանեն կամ կլռեն, ավանդույթի ուժով Հովսեփյանը իշխանությանը հիշեցնում է սյունեցիների պարզ մտահոգությունը։ Սյունեցին խնդիր ունի, նույն ինչպես Զաքարյանը հայտարարեց, Հադրութի կարգավիճակում կամ Շուշիի կարգավիճակում հայտնվելու կամ Իշխանաձորի կարգավիճակում կամ չգիտեմ, Որոտանի կարգավիճակում, ոչ մեր Որոտանի, այլ Արցախի Որոտանի մասին եմ խոսում ես։ Մենք խնդիր ունենք Քարվաճառի կարգավիճակում հայտնվելու։ Վերջի վերջո սա կարելի է ընկալել, թե ոչ։ Վերջի վերջո ապրելու իրավունքը միջազգային կոնվենցիաներով Հայաստանի սահմանադրությամբ է ամրագրված։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։